Ժողովի անդամ Հովիկ Աղազարյան, խնդրեմ պարոն Աղազարյան։ Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, որեկի նախագիծը քննարկում ենք առաջին ընթերցման ռեժիմով, այն քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, տրվել է դրական եզրակացություն, բավական լիական ազդեցություն կունենա բիզնես մթնոլորտի վրա և կոչեմ անում պատվեր պահի կողմ քվեարկել։ Պարոն Աշակյան, նախորդ նիստի ժամանակ մի երկու անգամ իմ անունը հոլովեց ընդդիմադիր գործընկերների կողմից, շեղվելով որակարգից, և ես պարոն Ռուբինյանին խնդրեցի նախագահով ինքներ, որ ինձ հնարավորություն տա անդրադառնալ։ Եթե չեք առարկում, օգտագործեմ ժամանակը։ Եթե շեղվել են, չեմ առարկում։ Ես իհարկե չեմ եղել այդ նիստին, բայց իհարկե վստահում եմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, չեմ առարկում, կարող եք արձանագրել։ Ուրեմն, նախ պարոն Խաչատրյան անդրադարձավ իր ելույթում ինձ, հետո էլ պարոն Գեղան Մանուկյան անդրադարձավ իր ելույթում ինձ շեղվելով հորակարգից։ Հիմա ես մեղավոր չեմ, որ 64 տարեկան եմ և ահագին կյանք եմ ապրել, սկսած 90 թվականից, ակտիվ քաղաքական կյանք, և եկել ենք հասնենք այս օրերին։ Նախ այդ բաժանումները, Հովհաննես Քաջազունի, Հնչակ, դաշնակցական, կոմունիստ, ռանկավար, իմ համար անընդունելի է, բացարձակապես անընդունելի է։ Նրանք, ովքեր որ եղել են 100 տարի առաջ, 60 տարի առաջ, իրանք մեր բոլորինն են, իրենց լավ վատ գծերով, իրենց լավ արածով, իրենց վատ արածով։ Ընդ չի, որ յուրաքանչյուրս պետք է իրավունք վերապահենք, մեզ համարենք նժդեհի ժառանգորդը, եթե այդ գաղափարը մեր համար ընդունելի է, Անդրանիկի ժառանգորդը, եթե այդ գաղափարը մեր համար ընդունելի է, ես անգամ նժդեհի, ես անգամ Անդրանիկի, ես անգամ Քաջազնու ժառանգորդը։ Սիրուն չի, բոլորը մեր են եղել։ Եվ բոլորն են պայքարել են մեր պետականություն ստեղծելու համար, մեր հայրենիքի համար են պայքարել։ Սխալներ բոլորն էլ արել են, մենք ենք այսօր սխալվում, այսքան փորձառությունից հետո։ Եվ այն ժամանականից սկսված, ես ինչ եմ ասում առիթները օգտագործելով, որ երիտասարդները ցավ են ապրում, որովհետև պատմությունը նայում են 30 տարվա կտրվածքով Արցախի կորուստ, հայրենիքի կորուստ, բնականաբար ցավ են ապրում։ Բայց ես չեմ նայում պատմությանը 30 տարվա կտրվածքով, նայում եմ 130 տարվա կտրվածքով և գտնում եմ, որ այսօրվա իրականությունը այն ժամանակ սկսած պայքարի իրականությունն էր մեր պատմական մեծ հայրենիքի մի հատվածում պետականություն ստեղծելու։ Եվ ստեղծել ենք։ Եվ պետք է փայփայենք, սիրենք, պաշտպանենք, հզորացնենք։ Հիմա պարոն Մանուկյան, երբ որ դուք հանդիմանում եք ինձ, որ ես մասնակից եմ եղել հռչակագրի ընդունմանը և այսօր ասեմ մի քիչ այլ դիրքերի վրա եմ, դե հա, բայց փորձառություն ենք ձեր բերում, այդ ժամանակ երիտասարդ տղա ենք, այդ ժամանակ բոլորս սովետական միությունում, երբ որ եղերնի հուշարձանը, եղերնի զոհերի հետ կապված հուշահամարերը ստեղծվեց, բոլորս տողուրված եք այդ ամեն ինչով, հասկանալի է, պրոպագանդա, քաղաքականություն, որ խորանում ես, երբեմն խճճում ես, չգիտես որը որտեղից հետո է։ Բայց եթե մի կողմ թողնենք էմոցիոնալ հանգամանքը, մի կողմ թողնենք, զգացմունքներով պետություն չեն սարքում։ Նաև կոնկրետ, ընդունվել է հռչակագիրը, շատ լավ հռչակագիր, ես տեր եմ այդ հռչակագրին։ Բայց այդ հռչակագրից հետո, պարոն Մանուկյան, երկու կարևորագույն փաստ տեղի ունեցել, 29,743 կիլոմետրի վրա տեղի ունեցել անկախության հանրաքվե։ Արցախում էլ է տեղի ունեցել անկախության հանրաքվե, հենց այդ հռչակագրի հենքի վրա։ Հիմա թե ինչ քաղաքական նպատակներով, դա այլ հարց է։ Այնպես որ ես չեմ կարծում, որ ձեր հանդիմանությունը տեղի է, որովհետև դուք մենք երկար ենք իրար ճանաչում, մենք շատ լավ գիտենք փոխադարձաբար, թե ես ինչու հեռացվեցի դաշնակցությունից, և որ հիմա պարոն Խաչատրյանը անհանգստությունը ապրում, որ վաղը միսօրը կառավարությունը ձախողի, ամեն ինչ կգցեն ինձ վրա, որպես նախին դաշնակցականի, այդ տեղի չի ունենա, որտեղ կառավարությունը չի ձախողի, որտեղ կառավարությունը ձևավորված է այս խորհրդարանի կողմից, որտեղ ամբիցիոզ, երիտասարդ,
քաղաքական գործիչներ են, մենք իրենց մեջ երիտասարդ ենք զգում, եւ մեր փորձառությամբ իրենց ավյունով ընենց ենք անելու, որ պարոն Աղազարյան Հովիկին հանգած ոչ մեկը չզատա պարտի պարոն Մանուկյան, պարոն Խաչատրյան, շնորհակալություն։ Քաղաքի ձեկուցող տնտեսական պարոն Մանուկյան, քաղաքի ձեկուցող տնտեսական հարցի, քաղաքի ձեկուցի եղավ արդեն, ուղղակի հարցերի համար չհերթագրվեցինք, պարոն Աղազարյան, շուտ լքեցիք ամբյոնը, խնդրում եմ հետ վերադարձեք, հարցերի համար հերթագրում։ Հա, հուսով եմ, որ օրակարգային հարցի վերաբերյալ կլինեն հարցերը։ Չկան հարցեր, պաստորեն ճիշտ էի կարող որ գնացնեիք, պարոն Աղազարյան։ Հա, հարց ունեք, երկակի ապրանքների վերաբերյալ, պարոն Մանուկյան։ Համեցեք, միասեք հոսափողը։ Ալ չի աշխատում։ Պարոն Աղազարյան, չգիտեմ, ես կապրեմ այդ ժամանակ թե չէ, բայց տղաս հաստատ կապրի ու երևի 30 տարի հետո Հովիկ Աղազարյանի նույնաբովանդակ ելույթը կլսի։ Մենակ մի բան եմ խնդրում։ Երեկվա ձեր ելույթին չեմ ուզում անդրադառնամ։ Մենակ խնդրում եմ, բարեկամաբար զսպասում եմ, Մուսալեր գյուղ չգնաք, որովհետև Մուսալերցիները կարող են ձեր վրա հարձակվեն, ՊՊՑ-ներ չօգնի, որտեղ Մուսալերը, Մուսալեր գյուղը, Մուսալերյան հերոսամարտը Կիլիկիայում է եղել, Մուսալերցիների համար Մուսալերը հայրենիք է, այդ գյուղ չմտնեք, այդքան։ Պարոն Մանուկյան, հուսանք Լոս Անջելեսում կան փողոցային պայքարներ։ Դե գիտեք, մոտ ասենք բանը, էլի զգացմունքային հենքի վրա, Մուսալեր չգնամ, չգնեմ, որտեղ չգնամ։ Հիմա ինչով եք հակառակվում։ Տեսեք, ես ինչքան եմ հարգում սիրում մեր ընդդիմադիր գործընկերներին, որ չեն լքում Հայաստանը ու գնան Լոս Անջելեսում պետություն ստեղծեն, ուզում են այս իշխանությունը հեռացնել, որ իրանք իշխանության և հայրենիքը փրկեն, իրենց գաղափարները կյանքի կոչեն, որը շատ տրամաբանական է, իսկ այս ժամանակ մի քանի հոգի հերել են գնացել են խոպան պետություն են ստեղծել խալխի հողի վրա, մտել հատ եսի պիտի բանանեմ, դամար վատ զգա։ Արձագանքել ունի պարոն Աղազարյան, ունեք արձագանք, չունեք, շնորհակալություն, հարցերն ավարտվեց, եզրափակիչ, մտքերի փոխանակության համար գրանցում։ Խնդրում չշեղվեք, էլի օրակարգել չեմ տալու։ Դե մի անգամ շեղվեցին, վերջ, պետք է պատասխանեք։ Գրանցված պատգամավորներ չկան, եզրափակիչ ելույթ պարոն Աղազարյան, պարոն Հայրապետյան, համեցեք։